Արև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի արջեշկավարին մեջ անցրևը չրհեղեղի պատճառ դարձած է։ ԱԴԱ-ն ռազմահայրենասիրական ՀԳ-ի խորհրդի նախագահի հայտարարությունը։ Ստեփանագերդի վերականգնողական կենտրոնի բարեկարգման աշխատանքները ավարտին կհասնին։ Հարցազրույց Սարադովի հայ համայնքի միության նախագահ Համլետ Չարոյանի հետ։ Արդյոք Բայդենը նոր խաղը կսկսի անդրգով գասի մեջ։ Բաստոնական այցով Հայաստանի Հանրապետություն ժամանած է Վրաստանի սահմանական դատարանի նախագահի գլխավորած պատվիրակությունը։ Լույս տեսած է Լինդա Բարշի հայկական դպրոցները և հայկական ինքնությունը Թուրքիայի մեջ քիրքը։ Մատենաթարանին մեջ դրվեցավ Հայաստանի մեջ Իրանի մշակութային օրերու մեկնարկը։ Արևմտյան Հայաստանի Վաննահանքի արջեշկավարին մեջ տեղացած հորթարադ անցրևները հեղեղումներ առաջացուցած է, անցրևը զորացած է վերածվելով դեղադարապի։ Փուրընդեղումներու պատճառով որոշ շրջաններու մեջ հեղեղումներ առաջացած է, ահազանգի հետքերով դեղ հասած ոստիկանության և քաղաքապետարանի փրկարարները սկսած են համապատասխան աշխատանքները, որու շնորհիվ շինարարական գործիքներով հերացուցած են թաղամասերուն մեջ կուտակված ցելավաչուրերը և անոնցմի առաջացած փլվածքները։ Թովմաս Մարտիրոսյանը հանդիսանալով ԱԴԱ-ն ռազմահայրենասիրական ՀԳ-ի խորհրդի նախագահ և Նեմեսիս ռազմահայրենասիրական ՀԳ-ի հրամանատար գահայդարարե։ Երբեք չեմ եղած կուսակցական և երբեք չեմ պատրաստվիր ըլլալ։ Իմ միակ կուսակցությունը իմ երգիրն է, իմ հայրենիքը, որուն գծարա եմ մինչև կյանքիս վերջ։ Ինձ չեն կարող քնել ոչ մեկ կուսակցության առաջարկները, ոչ ալ ֆինանսական օգնությունը։ Ֆինանսական օգնության գարիք ունի մեր հայրենիքը, երգիրը, պետությունը, այն հողը, որու վրա գաբրինք և մեր ապրելու իրավունքը թրոշմած ենք մեր արյամբ։ Ուստի կխնդրեմ և կհորդորեմ Հայաստանի Հանրապետության մեջ գործող բոլոր կուսակցություններում զերծ պահեք ձեր առաջարկները, հայրենիքի զինվորին չեք կարող քնել։ Գուզեք օգնել, խնդրեմ վճարեք խրամատներ փորելու համար, քնեք դնակներ, որպեսզի զինվորը ցած կետնին չմնա, փացեք աշխատադեղեր սահմանամերձ քյուղերուն մեջ, որպեսզի սահմանի բնակիչը չի լքե դունը։ Ի վերջո, վճարեք կամավորին, որ դուն դեղ ընտանիք ցկած թիրկը բահե անվճար, այդ կլա օգնություն ազգապնակչության, բանագին, մենք էլ գծարայենք հանգիստ խիղճով, որ երկրի սահմանին մենք ենք, իսկ երկրի ներսը երկրին դերկանգնող կա։ Ստեփանագերդի Քերալայն Քոքս անվան վերականգնողական կենտրոնի Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով մեկնարկած բարեկարգման աշխատանքները ավարտման փուլին են։ Այս մասին Արցախ պրեսի տղտագիցի հետ զրույցի ժամանակ ասաց է վերականգնողական կենտրոնի տնօրեն Վարդան Թադևոսյանը։ Բարեկարգման աշխատանքները ավարտելու փուլին են։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն արձագանքեց կենտրոնի մեջ շինարարական աշխատանքներ իրականացնելու մեր խնդրանքը, մասնակցեցավ նաև Աուրորա մարտասիրական նախաձեռնության։ Վերանորոգման աշխատանքի շնորհիվ նաև նոր տարածք վերակառուցվեցավ, որը գծարայե կենտրոնին ամբուլատոր փուժում ստացողներու համար, նշեց Թադևոսյանը։ Western Armenia TV-ին հյուրընկալված է Ռուսաստանի Թաշնության Սարադով քաղաքի հայ համայնքի միության մեջ Համլետ Չարոյանը, ով երկար տարիներ ղեկավարած է համայնքը, ներկայացուց թե հիմնական ինչով գսպավին այնտեղ ապրող հայերը, ինչ կորձունեություն գծավալ է հայ համայնքի միությունը և վերջերս ինչ չանքերով աշխատանքներ կկատարվի։ Բարոն Շարոյանը խոսեցավ նաև Արցախյան վերջին պատերազմի ժամանակ Սարադովի հայ համայնքի կողմե ցուցաբերված աջակցության, ինչպես նաև եկեղեցվո շինարարության և անոր մոտ ժամանակներս ավարտին հասցնելու կարևոր առաքելության մասին։ Ըստ անոր, այնտեղ հայերուն կարող ենք տեսնել գրեթե բոլոր ոլորտներու մեջ՝ դնդեսական, քաղաքական, առողջապահական և այլն։ Հայերը Սարադովի մեջ գաբրին բաբանելով իրենց լեզուն, մշակույթը, գրոնը, ազգային արժեհամակարգը ի շնորհիվ այն աշխատանքներու, որոնք կկատարվին համայնքի կողմէ։ Ամերիկա Միացյալ Նահանգները գրճատած է իր ռազմական ներկայությունը մերձավոր արևելքի մեջ, անոնք հերացան Աֆղանստանեն։ Այժմ հարցն այն է, թե արդյոք ամերիկացիները կկարողանան կառուցել կամ օգտագործել անդերգովգասի մեջ գոյություն ունեցող հզորության պրոյեկցիան։ Եվ արդյոք այդ կհաջողվի։ Էրիկա Օլսոնը, ով փոխարինեց Ֆիլիպ Ռիկերին Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարի Եվրոպայի և Ասիայի հարցերով դեղակալի Բաշտոնին, սկսած է իր շրջագայությունը անդերգովգասյան երկիրներու մեջ, այժմ ան կգտնվի Երևան, որտեղ երկրի ղեկավարության հետ բանակցություններ են, բացի կմասնակցի անդերգովգասի մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու առաքելություններու ղեկավարներու համաժողովին, Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու թեսպաններու մասնակցությամբ։ Դարաձաշրջանին մեջ ամերիկյան առաքելություններու ղեկավարներու նախորդ համաժողովները տեղի ունեցած են 2018 թվականին Թիբլիսիի մեջ, իսկ 2019 թվականին Բաքուի։
հոդվածը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական Թադարանի նախակահարման Դիլանյանի հրավերով 2021 թվականի նոյեմբերի 4-ին պաշտոնական այցով Հայաստան ժամանած է Վրաստանի Սահմանադրական Թադարանի նախակահ Մերոբ Դուրավայի գլխավորած պատվիրակությունը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական Թադարանը կդեղեկացնե, որ այցի նպատակը որակական նոր լիցք հաղորդել երկկողմ հարաբերություններու հետագա զարգացումն է, ինչպես նաև նպաստել երկկողմ և բազմակողմ ձևաչափերով միջթադարանական համագործակցության խորացման։ Պաշտոնական այցի շրջանակներուն տեղի կունենան առանձնազրույց Հայաստանի Հանրապետության և Վրաստանի Սահմանադրական Թադարաններու նախակահներու միջև ընդլայնված կազմերով մասնակիտական քննարկումներ։ Ընգերապան Լինդա Բարշի հայկական դպրոցները և հայկական ինքնությունը Թուրքիայի մեջ քիրքը լույս տեսած է Իլիտիշիմ հրադարակչության կողմէ։ Քիրքը, որը Բարշի դոկտորական թեզի թուրքերեն և գրջատված դարբերակն է, գներարե նաև հայկական դպրոցներու բազմաթիվ ուսանողներու և մանկաբարձներու հետ հարցազրույցներ են հատվածներ։ Գիտության դոկտոր Լինդա Բարշը ներկայիս կաշխատի Նևշեհիրի Հաջի Բեկտաշ համալսարանի սոցիոլոգիայի ամբիոնին մեջ։ Քիրքին մեջ ներկայացված է, թե ինչպես թուրքացման քաղաքականության շրջանագին փոխակերպված հայկական դպրոցներուն իրականացվող գրթական համագարկը և ուսումնական ծրագիրը աստած են հայկական ինքնության ձևավորման վրա։ Ինքնության հետ կապված ինչ խառնաշփոթ առաջացուցած է։ Հայկական դպրոցներուն մեջ դիրող խիստ վերահսկողության մթնոլորտը ինչպես աստած է միջավայրի ու աշակերտներու վրա։ Հայերենի ուսուցման սահմանափակումները ինչպիսի դեր խաղացած են հայոց լեզվի դգարանալու կամ մինչև վերջ չի կորցածելու հարցին։ 2022 թվականին գլրանը Հայաստանի Հանրապետության և Իրանի Իսլամական Հանրապետության միջև թիվանակիտական հարաբերություններու հաստատման 30-ամյակը, որուն ընդառաջ մադենաթարանը գնախացերն է Իրանի մշակութային օրեր։ Անոնց շրջանակներուն նախատեսված են քիրքերու շնորհանդեսներ, ղաճարական տարաշրջանին նվիրված ցուցադրություն և մադենաթարանին մեջ պահվող ղաճարական տարաշրջանի ցերակրակազմերու վերականգնման դեսական և կորցնական ծրագրի իրականացում, որը մեկնարկեց այսօր։ Մադենաթարանի դնորեն Վահան Դերղևոնցյանի խոսքով մադենաթարանին մեջ ունենք 450-ն ավելի բարձ կերեն ցերակրեր, մի քանի 100 վերակրեր։ Մինչև հիմա այդ ցերակրերու և վավերակրերու ուսումնասիրության առումով հսկայական գործ կատարված է։ Թույլ տվեք հայտարարել սկսած այսօր Իրանի մշակույթի օրերը մադենաթարանին մեջ բացված։ Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանադան մշակույթի գետրոնի խորհրդական Սեյլեթ Հուսեյնը ասավ. «Մենք մտադիրենք Հայաստանի դարբեր գրթամշակութային հաստատություններու և համալսարաններու հետ դարադեսակ մշակութային միջոցառումներ կազմակերպել, և մեզ համար մեծ պատիվ է, որ այդ տարվա նվիրված միջոցառումները սկսենք մադենաթարանեն»։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական մանկախաղաց բարբար գենեմ ստեղծագործությունը։ Դեսահրապարակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեմ։ Մնացեք խաղաղությամբ։